Այսօր գուզեմ հետդ ազզո խոսքը պաշտեցնել, բայց անգից առաջ գուզեմ քեզի քաչալերել եւ ասել, որ խաղաղություն ունեցիր եւ ուրախություն ունեցիր եւ թող դերոջը ցնծությունը չիբաքսի քո հոգեիդ մեջը։ Եվ եթե անգամներ ասենք վախի մեջ գլաս կամ ասենք օդար չար խորհուրդներ գուկամդ գիտ մեջը, վարգանական անիգա Հիսուս Քրիստոսի անունով վրանդե, երեք քույրիկի հետ կխոսեի տելեֆոնի վրա եւ ինքը ստիպված էր շաբաթը երկու անգամ աշխատել։ Ուրեմն գսե, որ կարգերտամ կորձի գսե եւ մեջս վախ կա, եւ հոն անդրադարձա, որ դեռ որքան ես իրականությանը մեջ կորզնական հավատքս դգար է, որտեւ երբ որ գուքամ դժվարության թիմած եւ վախի թիմած կսկսիմ աստվիլ, եւ ինքզինքի նսա, որ դեռ ջան զորացուր իմ հավատքս եւ մի ցքեր, որ այսպիսի ասենք խորհուրդներ իմ միտքս կան։ Նույն բանը ես ունեցա մի քանի օր առաջ, երբ որ կացի եւ որպեսի դունին քնումները անեմ, հոնդեղ ինձի գարկի գեցուցին, որպեսի խանութի մեջ շատ մարդ չի մտնա, անգևեջ խանութեն ներս մտա, ցերկերս օջարել դվին, ինձի թուղ դվին, որ չորցնեմ։ Գիտես, ասենք դարձա նայեցա, ինչ կպատահի, դարիներով կացած ասենք խանութը ինչ եղավ մեկ անգամեն, ինչ բան փոխվեցավ, եւ վարգանական ասենք վախի հոգիչս եմ, բայց այո, անգերծը լամ, ասենք կարծես թե սուրբամ մեջս մտավ եւ սկսավ ինձի խանգարել, բայց վարգանական անդրադարձա դեռ, քո խոսքդ ինչ կսե, հիմա որ ես հիմա աս վիճակի մեջ սկացի, քո խոսքդ ինչ կսե։ Եվ դեռ հասա, որ ես քեզի վախի հոգի չդվի, ես քեզի զորության եւ սիրո հոգի դվի, թուն իմ մեջ ասես, քո իմ բարձելույն ծածկոցին դա գնես, Սալմոս 91:1, ուրեմն մի վախնար եւ մի զարհուրիր, եւ թուն պաշտպանված ես Հիսուս Քրիստոսին արինովը։ Արի հատիկա շնորհակալ եմ դերսի եւ շարունակեցի քնումս։ Գիտես, գուքան բախերը, գուքան ասենք մտահոգությունները, բայց մենք կարևորը գարենանք թեմ տնել այդ վախին։ Երբ որ ես Տեր քիրքը գսերդեի, այդ դպավորությունը արի, որ մենք աս օրերուն մեջ իմաստնավորի պետք է ամեն մեկս ես Տերներ ըլլանք, որովհետև երբ որ ես Տեր թակավորին թիմաց ելավ երկրորդ անգամ, որպեսի չար համանին հրովարդակը խափանե, ինչ որ հրաման դրված էր բոլոր, որպեսի հրյաները ամենալ սպանվեին, եւ երբ որ ես Տերը թակավորին թիմաց ելավ առանց ժամադրության, թակավոր իրեն անգամը եւս ընդունեց, որովհետեւ ես Տերին յետևը ժողովուրդ մը գար, որ իրեն համար գաղոթեին, ժողովուրդ մը գար, որ ծոմաբահությամբ դերոջը գաղերսեին, որովհետեւ ինքը միջոցը պիտի լար, որ թակավորը ադ հրովարդակը խափատեր, եւ ես Տեր, երբ որ թակավորին թիմաց է ելավ, 4 բան ասավ հարցուց թակավորին, ասավ, եթե թակավորին հաջող երևնա, եթե քո արջևդ շնոր կդա, եթե այս բանը թակավորին ուղիղ գերևնա, եթե քո աչկերուտ հաջող եմ, 4 բարեր կործածեց։ Գիտես, այսօր մենք երբ որ Աստծո արջև կգենանք, սիրելիներ, ինչ կսենք Տերոջը, մենք կսենք Աստծո, արջոք իմ ըրածներս, իմ աշխատած ձևս, իմ կործս, իմ բարվելագերբս, քեզի հաջելի գերևնա Աստված։ Երկրորդը, դեր քո արջևը շնոր կդած եմ ես, այո, իր խոսքը գսե, որ բոլորս շնորհքով բրկված ենք հավատքի միջոցով, եւ աս ոչ թե մեզ մեի, հա, Աստծո բարգևն է, մենք Աստծո բարգևին դակնենք, որ շնորհքի դակ ենք, որտեւ ամենքս մեղավոր ենք եւ արժանիչ ենք իր ողորմության եւ կտասրդության։ Երրորդ բանը, որ դեռ ուղիղ գերեմնա ես ինչ որ գնեմ, արդյոք ես հավադարիմ եմ իմին ընտանիքիս եւ իմ զավակներուս, արդյոք հավադարիմ եմ իմին իմ գեցված կսկեզի հանդեպ, եւ արդյոք քո աչկերուտ ես հաջող եմ դեր։ Գիտես, աս հարցումները այսօր մենք կրնանք Աստծո հարցնել, որովհետև հիմա ես ժամանակը, հիմա եմ ժամանակը ինքնակնության, նստիր եւ թուղթի վրա կրեմ, նստա թուղթի վրա կրեցի դերսի, ինչ բաժիններու մեջ պետք է զորանամ, եւ կարծեցի, որ 1-2-3 բաներ դելա, եւ 1 էջ սկսա կրել անգեդերու վրա, որ պետք է աշխատեմ, պետք է զորացնեմ, եւ պետք է ասենք ավելի ասենք դերոջը երեսը պնդրեմ կամ խնդրեմ կամ աղոտքներու սպարերը ինչպես պետք է ըլլան։ Դերը, երբ որ գիտես, երբ որ գխնդրես սպամը, ինքը քեզի գուդա, ինքը քեզի գհայտնի եւ ինքը քեզի գխոսի, եւ ինչպես որսի, երբ որ ես Տեր համարցակեցավ թակավորին թիմացը ելնելու, որովհետեւ ժողովուրդ մը գար եւ իրեն համար
գաղութեր։ Եվ ես իր թակավորինս ինչ ասավ, ասավ որ ես ինչպես թիմանամ եւ ինչպես իմ ազգս եւ իմ ժողովուրդս ամենը պիտի սպաննվին։ Գիտես, ես դեռ բարձ աղջիկ մներ, եւ հանգարց Աստծո շնորհքը իր վրա եկավ եւ թակուհին եղավ։ Եվ իշխանություն ունեցավ թակավորին թիմացը ելնելու։ Եվ գիտես, մենք ամեն մեկս բարձ ենք, բայց Աստծո զավակներն ենք։ Մենք Աստծո իշխանուիներն ենք, իշխաններն ենք, թակավորի զավակներ ենք, եւ մենք պետք չունենք Աստծո թիմած ժամատրությունով ելնելու, բայց մեր սիրտը պատրաստ պետք է ելնա։ Եվ երկրորդ մնացորդած 7:14-ը գսել որ ու իմ անունովս կոչված ժողովուրդս, եթե խոնարին ու աղոտ կնեն, ու իմ երեսս խնդրեն եւ իրենց չար ճամփաներեն թառնան, ես ալ երգնքեմ պիտի լսեմ ու անոնց մեղ կներեմ։ Հիմա պետք է խոնարհինք մենք սիրելիներ, որովհետեւ խոնարհության ժամանակ է։ Այսօր գհավադամ, որ շատ մը անարակ զավակներ Աստծո դարձան, անոնք, որոնք մորցած էին իրենց առաջին սերը, մորցած էին իրենց գոչումը, մորցած էին իրենց ծառայությունները դերոճը, այսօր գհավադանք, որ այդ անարակ զավակները Աստծո դառնան, եւ դառնան նաեւ քո զավակներդ, որոնք թերևս իրենց ճամփան շեղած են, աշխարհային եղած են եւ չարին իշխանության դագն են, բայց այսօր շարունակենք աղոթել մեր զավակներուն համար, որովհետեւ հիմա է ժամանակը, հիմա է դերոճը երեսը փնտրելը, աղերսելը, որովհետեւ դերը հստակորեն գսե իմ անունովս կոչված ժողովուրդը, եթե ինձի դառնան, դառնանք դերոճը եւ շարունակենք հրճագել եւ հայտարարել, որ մեր զավակները մեզի պիտի դառնան, որովհետեւ մեր զավակները մեզի պատկանին եւ չարին իշխանության դագը չէ։ Եվ հաջորդը, որ գուզեմ քեզ ասել, դերը բարի է, եւ ինչ որ Համանը այդ խաչը թրավ եւ մուրդկեին գուզերը սպաննել, Համան ինքը անոր վրա խաչվեցավ։ Եվ նույն դեր Հիսուս Քրիստոս մեղավոր չէր, մեր Հիսուս Քրիստոս անմեղմն էր, եւ դեր Հիսուս Քրիստոս իր գյանքը մեզի համար դավ խաչին վրա, որ այսօր մենք ազատագրում ունենանք եւ մեղքի զուրկ գյանք մը ապրենք։ Սպարտ սիրտը Տեր Հիսուս Քրիստոսին, դուր գյանքդ իրեն, խոնարիր իր արչևը, քննեք ու ինքզինքդ ինչպես գվարվի ստերոջը հետ, եւ գհավադամ, որ երեք այսօր եւ հավիդյան Աստված միշտ նույնն է, եւ դերոջը համար անգարելի բան չի կա, եւ վարգանական գրնա այս, ասենք, աս վայրուսը շոկեացնել եւ վերցնել աշխարհին վրայեն։ Գիտես, մեկ օրվա մեջ, երբ որ Փարավոնը իր սիրտը գարձրացուցած էր, տեսավ ինչպես այդ դասը բաները, որ բադահեցան Եգիպտոսի վրա, ինչպես ջուրը արյունի դարձավ, ինչպես անտրանիկ զավակները սպաննվեցան, բայց դերը այսօր այդ գուզեմը սերսելիս, դերը այս շրով ասվայրսը, ասիգա թշնամին էր, բայց թշնամի խելք չունի, որովհետև ասիգա ավելի բարի կործագից կդառնա անոնք, որոնք Աստված գսիրեն, ասիգա միջոց մտարձավ, որ թուն դերոջը մոդենաս եւ դերոջը արչեւ խոնարիս եւ կուգյանքդ իրեն նվիրես։ Ուրեմն քեզիկը քաչալերեմ եւ գուզեմ դեվյալը ասել, որ վաղը ձագազարդ է, եւ փառք կուտամ Աստծո, որ երբ որ գմտնանք Facebook-ի վրա, հազարավոր լա ամեն ասկի պատկանող եկեղեցներ, պատկաններ կլսենք, հագնինք մեր անուշի կակուսները, մերին ինքզինքնիս հարթարենք, մեյքափ ունենք, եթե գինենք, եթե ամենքս անուշի հագնենք եւ այդպես նստենք Facebook-ին դիմացը, եւ դերոջը դեր Հիսուս Քրիստոսին հաղթական մուտքը մենք դոնենք, դշնամին այո մեզի իրարու քույր եղբայրներու հերացու չծկեց, որ եկեղեցին ամբողջությամբ միասին բաշտեն, միասին ծաղկազարդը դոնեն, բայց Աստված բարի է, մենք կարող ենք, որտեղ դաջարը մենք ենք, մեր հոգին է, մեր մարմինն է, ուրեմն հավատքով, ուրախությամբ քեղեցիկ հակված նստինք եւ էկրաններուն առջև ծաղկազարդը դիտենք։ Այս դարի այսպես եղավ, բայց քալ դարի շատ ավելի լավ պիտի լավ, որտեղ Աստված բարի է։ Ամեն։